Առաջին լուրջ հակաքայլը Հայաստանի իշխանության հակառուսական քաղաքականության դեմ։ Ռուս սահմանապահներին Ադրբեջանի սահմանակից հատվածներից հանելը ոչ թե Երևանի, այլ Մոսկվայի որոշումն է, քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանի համոզմամբ։ Կարող ենք այսպես էլի ձևակերպել, որ սա առաջին լուրջ հակակայլն է ռուսական կողմի Հայաստանի իշխանություններից Ռուսաստանի դեմ իրականացվող այս քաղաքականությանը։ Այսինքն դուք ընդունում եք, որ ոչ թե հայկական կողմն է առաջարկել այդ հատվածներից դուրս գալ ռուսական ուժերին, այլ ռուս։ Մենք հիմնավոր կասկածներ կարող ենք ունենալ։ Քաղաքագետը նկատում է, վերջին շրջանում ռուսական կողմը միշտ մի քայլ առաջ է ընկել Հայաստանի հակառուսական քայլերից։ Հայկական կողմը մոտ 1 ամիս համոզում էր, որ Ռուսաստանի նախագահի երթմնակալության արարողությանը չմասնակցելու որոշումը Հայաստանի ինքնիշխանության դրսևորումն է, բայց հետո պարզվեց, որ Ռուսաստանի Դաշնության նախագահից հրավեր ոնց որ թե չեմ ստացել։ Մոսկվան որևէ երկրի ղեկավարի մասնակցության հրավեր չի էլ ուղարկել, այդ թվում Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն, այսպես ասենք, այստեղ ռուսական կողմի մոտեցումն էր գերակայում, այլ ոչ թե հայկական կողմին։ Ռուսաստանը հայկական կողմին անակնկալի է բերել ռուս խաղաղապահներին Արցախից հանելու որոշմամբ, նաև կարծում է քաղաքագետը։ Այդ որոշման մասին հայտնի դառնալուց ընդամենը օրեր առաջ հայտարարվել էր, թե խաղաղապահները պետք է օգնեն ադրբեջանցիներին ականաձերծման գործում։ Հիշում եք այդ անակնկալ որոշումը Փաշինյանի երեկոյան անվտանգության խորհրդի նիստերը, դա իր համարել էր անակնկալ։ Հիմա ամենայն հավանականությամբ նույն իրավիճակը տեղի ունեցել Պուտինի հանդիպման ժամանակ։ Մայիսի 8-ին Մոսկվայում քաղաքագետի կարծիքով անակնկալի է բերել Ռուսաստանի նախագահը Հայաստանի վարչապետին, հայտնելով, որ իրենք պատրաստվում են հանել իրենց սահմանապահներին ոչ միայն Զվարթնոցից, ինչպես ուզում է Երևանը, այլև Ադրբեջանի սահմանամերձ շրջաններից։ Այնտեղ ամենայն հավանականությամբ հարցրել են, արդյոք հայկական կողմը պնդում է, որ Զվարթնոց օդանավակայանից պետք է դուրս գան ռուս սահմանապահները, հայկական կողմը հավանաբար դրական պատասխան է տվել, դրանի պատասխան ռուսական կողմը որոշել է սահմանի ողջ երկայնքով, ադրբեջանի սահմանի ողջ երկայնքով հանել ռուս սահմանապահներին, իսկ շեշտումը հատուկ Իրանի և Թուրքիայի հետ սահմանին ռուս սահմանապահների մնալուն ես ավելի շատ դիտարկում եմ որպես նախազգուշացում հայկական կողմին առնեմ, եթե այս քաղաքականությունը հակառուս հական շարունակվի, ապա իրենք կարող են դուրս գալ նաև այդ հատվածից։ Հայ-իրանական ու հայ-թուրքական սահմանից սահմանապահների հնարավոր դուրսբերման մասին հակասական տեղեկություններ էին տարածվել մամուլում։ Կրեմլի խոսնակը հայտնել էր, թե հայկական կողմը խնդրել է, որ սահմանապահները մնան Իրանի ու Թուրքիայի հետ Հայաստանի սահմանին, ինչից մեկ շաբաթ անց Հայաստանը հերքեց, թե այդպիսի խնդրանք եղել է։ Մենք որևէ նման խնդրանք չենք ունեցել, բնականաբար։ Ռուս սահմանապահների դուրսբերումը քաղաքական քայլ է, ինչպես քաղաքական է նրանց ներկայությունը Իրանի ու հատկապես Թուրքիայի հետ սահմանին, ընդգծում է քաղաքագետը։ Եթե կա ռուսական դրոշ, օբյեկտիվ կա մտավախություն, եթե թուրքական կողմը առաջ շարժվի, Ռուսաստանից հակազդեցություն կլինի։ Նույնը էստեղ է, այսինքն ռուսական կողմը քաղաքական քայլ է անում, ինքը հանում է այդ սահմանապահներից, որոնք այնպես չէ, հա, որ այնտեղ, չգիտեմ, այս 300 համակարգերով էին կանգնած, պարզը, որ սահմանափակ զինատեսակներով, սահմանափակ քաղաքականությամբ, բայց դա որոշակի քաղաքական ուղերձ էր պարունակում, և այդ քաղաքական պատնեշը, որը հայկական կողմի և ադրբեջանական կողմի միջև կար, այդ պատնեշը վերացել է։ Հայաստանն ու Ադրբեջանը, ինչպես բանակցային սեղանի մոտ, այնպես էլ սահմանին մնում են մենմենակ, այնպես, ինչպես ուզում են։ Լիլիթ Սարգսյան, Նորայր Շարբաթյան, Արմենապրեսյան, Հայլուր։